Շնորհակալություն, որ այսօր եկել եք Ազատության հրապարակ, մեր ոստիկաներին ողջունում ենք։ Իրենք թող պատրաստվեն երկարատև պայքարի, մինչև որ իրենք ևս մեզ հետ ազատագրվեն, ունենք ազատ, անկախ, սահմանադրական, ամբողջական Հայաստան։ Գեցի Հայաստանը։ Ես երկու օր առաջ տվեցի ընտրությունների, կիացված, գողացված ընտրությունների առիթով երկրորդ իմ հանրային ուղերձը, լրագրողներից ոմանք մի փոքր դժգոհեցին, որ հարցերի հնարավորություն չունեին, հարց տալու հնարավորություն։ Ես ներողություն խնդրեցի, դա մեր մեղքներ, պիտի իրենք իմանային, որ ես պարզապես ուղերձ էի տալու։ Դա իմ մեղքն է, ներողություն։ Բայց նաև լրագրողներից ոմանց մեղքն է, որ ինձ վերակրեցին հարկանկի բագաս, որտեղ չկա որևէ քաղաքացի, որ ավելի հարգում է ազատ խոսքը և լրագրողի աշխատանքը, քան ես եմ, Արմենը, Զարուհին, Ժառանգությունը, և թող ոչ մեկը ինձ հարկանկի բագասի մասին խոսի։ Հարգում ենք ձեզ, բոլորին, մեկ առ մեկ, եթե հլը չգիտեք։ Երկրորդ, մեր ժողովուրդը պարզ արդարություն է ուզում։ Մեր հայրենիքում ապրելու, շնչելու, ընտանիք պահելու, հեռանկար ունենալու, աշխատանք ունենալու հնարավորություն ունենալու։ Խաղեր չի ուզում, ոչ քաղաքական խաղեր, ոչ քաղաքացիական, ոչ մի տեսակի խաղեր չի ուզում մեր շարքային քաղաքացին։ Սերժ Ազադի Սարգսյանը պետք է հրաժարական տա հանուն հայրենիքի, հանուն ժողովրդի, հանուն իր թորնիկների։ Այո, հրաժարական դուր, դուրս արի։ Եվ դա խնդրելու բան չէ, բահանչելու խնդիր է, և Հայաստանի շարքային քաղաքացին հնարավորություն կունենա առաջի շաբաթների ընթացքում այդ բահանչը ձևակերպելու համար։ Միասնական հրապարակով, միացյալ օրակարգով, եթե Հայաստանի քաղաքացին ուզենա, մենք ոչ մեկին այսօր չենք հրավիրել, ավտոբուսներով չենք բերել, չենք զանգել, ով եկել է, եկել է։ Ամենակարևորը մեզ համար ցանկացած կողմ որևէ ձևաչափի երյակի, հինգյակի, տասնյակի, թե հաղթանակի դա ժողովուրդն է։ Առանց ժողովրդի չկա հաղթանակ։ Միթակ Ռաֆի, կամ Արմեն, կամ Զարուհի, կամ Անդրանիկ, կամ Ամիգոն, կամ Ռուբեն, ոչ մեկս միայնակ չի կարող տալ ձեզ այդ հաղթանակը։ Մենք էլ առանց ձեզ։ Այդ հաշտեցումը, որի մասին մենք վերջերս իմացանք, դա քաղաքական լեգիտիմությունից դուրս է, քաղաքական իրավակարգությունից դուրս է։ Այսօր շատ էինք ուզում, սիրելի հայրենագիցներ, լինել մեր հայրենագիցների հետ, մեր գործընկերների հետ, պարոն Զարուգյանի, Պարգավաճ Հայաստան, պարոն Դերպետրոսյանի, հակ, ինչու չէ Դաշնակցություն, ինչու չէ Պարուր Հարիգյան, ինչու չէ Սեֆիլյան կամ Նիկո Փաշինյան և ազատամարտիկներ, բոլորս միասին։ Եթե այսօր ժամը 4-ին, այս պահին, այս պատիլների ներքո մենք միասին լինեինք 100,000-ով, կլիներ նոր Հայաստան։ Բայց ինչ որ մեկը չուզեցավ, իսկ մենք չուզողների մասին շատ գիտենք, բայց կարևոր չէ, մենք հարգում ենք բոլոր բոլորին։ Բայց ասեմ ձեզ հետևյալը,
ժառանգությունը ազատ անկախ ինքնիշխան Հայաստանի նվիրյալ ձեզ զարայող գուսակցությունը եւ մի օր կարող է գուսակցություն չլինի։ Կարո մի օր ասեմ, որ մենք գուսակցություն չենք այլևս, մենք քաղաքացիներ ենք, սովորական ձեր նման։ Տորը ուրիշները գուսակցախաղ տանեն հայ ժողովրդի հետ, որտեղ այդ խաղը ոչ մեկը այլևս չի ուզում։ Անցած գիրակի օրը ինչ ուրախալի օր էր ինձ համար, առաջի անգամն էր, որ երյակ գոչվող երեք ուժերի այդ համագործակցությունը վերջապես կոնսենսուսով ունեցավ որոշում։ Իրար աչքերի նայեցինք, ձեռք մեկնեցինք, իրար սխալները ներեցինք եւ ասացինք, որ ժողովուրդը պահանջում է միասնություն։ Եվ մենք 20 փետրվարին Արցախյան Հայաստանյան շարժման այս դարետարցին այսօր պիտի հավաքվենք այստեղ այս ժամին։ Հրաշք։ Հրաշք։ Մնացածը չեմ մեկնաբանելու եւ իմ մոտ որևէ չարություն չկա, բայց ուզում եմ ասել, որ դուք էլ իմանաք, որ անցած գիրակի ինձ համար հրաշալի օր էր, որ զգացի, որ հայ մարդիկ, տղամարդիկ, տարբեր տեսակի, մեկը հարուստ, մյուսը առաջին նախագահ, մյուսն ասկյուրքից վերադարձած քաղաքացի, կարող են ձեռք մեկնել եւ ասել, որ ժողովուրդը արժանի է ավելի լավին, իրեն պատկանող հայրենիքին։ Հիմա գյանքը գյանք է, Հայաստանն էլ Հայաստան։ Դուք ինձնից լավ գիտեք, թե ինչ է բադահել եւ ինչ է բադահում։ Ժառանգություն եւ ես, որպես ժառանգության ներկայացուցիչ, մեր բոլոր ցավերով, դարագույսներով, գազգազներով հանդերձ մեկ դարի եւ ավելի դարել ենք այս պայքարը, որ մեր սխալները ուղենք, որ միասին կանգնենք, միաց ժողովուրդը իր հաղթանակը դոնի։ Ժառանգությունը չէ, իր բոլոր ազատ խոսքերով հանդերձ, որ դուրս է եկել երյակից։ Ցավում ենք, որ մեր գործընկերները ներկա դրությամբ իրենք են որոշել իրենց քայլերով դուրս գալ երյակից։ Մենք կանք երյակում, տասնյակում, ժողովրդի պատկանող ցանկացած ձևաչափում, եւ մեր դռները բաց են Ծարուկյանին, Տեր-Պետրոսյանի, Դաշնակցության, Նիկոլի, Սեֆիլյանի, Հայրիկյանի, բոլոր հայրենագիտների առջև, ովքեր ուզում են ազատ, անկախ, ինքնիշխան եւ արժանապատիվ արդար Հայաստան։ Մեր դռները բաց են բոլորի առջև։ Ցավում եմ ասել, սակայն, որ այս դրությամբ, այսօրվա պահով, որտեղ պետք է լիներ 100,000 հոգի այս հրապարակում գործ անելու համար, երյակ գոյություն չունի։